Պարոն Սարգսյան, նոր տրոլեյբուսների մատակարարման ժամկետների հետ կապված ինչ կասեք։ Ժամկետները, պարոն Ավինյան, այսպես ասեմ, անցել է արդեն, իրանց գաբարիտային չափերից ելնելով, վերջերս նոր ստացել են թույլտվություն լարսի այդ թունելները անցնելու։ Նախատեսվում է մինչև շաբաթվա վերջ առաջի խմբականակը լինի Երևանում։ Շատ բարի։ Մեր նոր տրոլեյբուսներից, պարոն Սարգսյան, ինչ նորություն ունենք։ Պարոն Ավինյան, շաբաթվա ամբողջ շաբաթվա ընթացքում կապ ենք հաստատել Ռուսաստանի և Վրաստանի մեր գործընկերների հետ, ընդեղ այդ բարձրության եզրաչափերի հետևանքով առաջացած խնդիրները խոստացել են այս շաբաթվա ընթացքում թույլտվությունը տան և նրանք արդեն կշարժվեն դեպի Երևան։ Շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, նախորդ շաբաթ այստեղ քննարկման ժամանակ հայտնեցիք, որ մեկ շաբաթում պարզ կլինի նաև տրոլեյբուսների տեղափոխման հարցը, այնտեղ թույլտվություն ստանալու խնդիր կար լարսի թունելային հատվածով, ճիշտ եմ հասկանում։ Հիմա մեկ շաբաթան ինչ վիճակ է։ Նորություն չունենք, սպասում ենք ամեն րոպե, ամեն ժամ, որ պետքա թույլտվությունը արդեն լինի, պարոն Ավանյան։ Իսկ մենք կապի մեջ ենք անընդհատ այդ հարցով։ Հա, փոխադրողի, այսինքն շահող կազմակերպության հետ, ներկայացուցչի հետ, ամենօրյա ռեժիմով նորությունների ենք սպասում, ասեց, որ կլինի, հուսանք այս շաբաթ կստանան արդեն։ Շատ լավ, եկեք ուրեմն հաջորդ շաբաթ մի հատ էլ կանադառնանք, հուսով եմ, որ երկար չենք սպասի։ Են մեր բազմաչարչար տրոլեյբուսներից ինչ կա, որ Վրաստանում են։ Պաշտոնական տեղեկություն չենք ստացել մատակարար կազմակերպության կողմից ուշացման ու խնդիրների հետ կապված, բայց ոչ պաշտոնական տեղեկություն այն է, որ 4 հատիկ գտնվում է Վրաստանի տարածքում, շուտով կանցնեն դեպի Հայաստան։ Այդ շուտով կանցնեն արդեն տենց մի ամսից ավելա շուտով հասնում են, էլի։ Խնդրում եմ արդեն մի քիչ պայմանագրի կետերին նայելով հասկանանք ինչ ա պետք անել։ Շատ լավ, հենց այսօր կարելի։ Շնորհակալություն։